Համեցեք պարոն Շնորհակալություն, հաճելի էր լսել, հարգելի պարոն Հակոբ Մովսես, որ դուք կողմնակից եք, որ մեր կյանք կենցաղ վերադառնա գրական հայերենը, մոսկեղենիկ հայերենը, եւ դա չլինի միայն լրագրողական, այլ նաեւ լինի կենցաղի անբաժանելի մաս, դուք մի միտք ասեցիք, մենք բացել ենք ժողովրդավարության շլուզները, եւ պետք է գնանք ծովում նավարկելու եւ այլն։ Ես նախ ցանկանայի հասկանալ ընդհանուր ձեր պատկերացումը ժողովրդավարության մասին, դուք ո՞ր ժողովրդավարության մոդելի կողմնակից եք, արևմտյան լիբերալ, թե սուվերեն ժողովրդավարության, շատ ավելի ազգային պահպանողական դիրքերից։ Երկրորդ, ասացիք, որ եւ ընդդիմությունը եւ իշխանությունը ձգտում են ուժեղ պետություն, իհարկե ձգտում են ուժեղ պետություն, բայց դա պետք է կառուցված եւ հիմնված լինի հայկական շահի վրա։ Ո՞ր ձեզ խնդրեմ կներկայացնեք ձեր ընկալման մեջ որն է հայկական շահը եւ դրա հիմքում դրված հայկական ինքնության կարևոր բաղադրամասերը որոնք են, այսինքն որ դեպքում, ինչի առկայության դեպքում մարդը կհամարվի հայ մարդ, եւ արդյոք պետական եւ ոչ պետական կարոշչա մեքենան, այսինքն դա հեռուստաընկերությունները, ռադիո այդ ալիքները պետք է կարոզեն այդ գիծը, գաղափարական գիծը, ես որը որ պետք է դառնա մեր բոլորի, այսինքն ուժեղ հայկական պետություն ձևավորելու կարևոր ուղղությունը։ Շնորհակալություն։ Ինչ բան է հայկական պետություն։ Այս հարցին մենք ոչ մեկը չի կարող պատասխանել, ես նկատի ունեմ ձևաբանական տեսակետից։ Մի պարզ պատճառով, որովհետև մենք երկար ժամանակ չենք ունեցել և պետական տրադիցիա, պետական ավանդույթ չունենք։ Մենք պետություն ասելով առաջին հերթին հասկանում ենք վերջին 70 տարում Սովետական Միությունում ապրած Հայաստանի Սոցիալիստական Հանրապետությունը, որը մեր ժողովրդի համար, որովհետև այդ ահավոր կոտորածներից, աղետներից հետո հավաքվելու, կառուցվելու տասնամյակները եղել, մեր ժողովրդը սիրով է հիշում այդ 70 տարին և ճիշտ է անում, եթե այս տեսակետից ենք նայում, ճիշտ է անում։ Եվ իր բոլոր պատկերացումները պետական աքսեսուարների կապված են 70 տարիների հետ։ Եվ այսօր էլ հաճախ կլսեք Սովետի վախտ, Սովետի դպրոցը, Սովետի ինստիտուտը, բայց այդ Սովետը գոյություն չունի արդեն։ Արդեն չկա, և այստեղ մենք նույնպես ընկնում ենք մեր հայկական անցյալապաշտության մեջ, բաց թողնելով մեր ներկան։ Որտեղ է հայկական պետության մոդելը, գաղափարը։ Հայկական պետության մոդելը ոչ միայն պատմության մեջ է, որտեղ մենք կորցրել ենք, դա ինձ համար ճիշտ ասած միֆական պատկերացում է։ Ինձ համար Տիգրան Մեծից մինչև 7-րդ դար, երբ որ Հայաստանը բաժանվեց երկու մասի, Բյուզանդիայի և Պարսկաստանը, այդ մոդելը ինձ համար միֆական մոդել է, ավելի շատ միֆական, քան իրական։ Պատմական կասայի ձեզ ավելի չվիրավորելու համար, բայց ես կարծում եմ, որ այդ մոդելից ոչինչ հնարավոր չի այսօր քարշ տալ և բերել ներկա։ Իսկ որտեղից մենք դա գտնենք և որտեղից գտնենք։ Մեր մշակույթի մեջ հայկական պետության բոլոր աքսեսուարները առկա են, և սահմանադրությունը, և օրենքը, և դատարանը, և մամուլը, և ամեն ինչ, և հասարակությունը, և հիերարխիան, նվիրապետական հարաբերությունները, աստիճանակարգությունները, ամեն ինչ առկա է։ Ես սա ասելով մեր կապարանոց որևէ բան չեմ ասում, դուք գիտեք, որ պետության այն մոդելը, որը կոչվում է եվրոպական, իսկ ես չէի ուզենա դա աշխարհագրական անունով կոչել, ես դա կոչեի քրիստոնեական։ Նստած է քրիստոնեական գաղափարների վրա, որոնք են եղբայրություն, հավասարություն և ազատություն իրենց հազարավոր տարբերակներով։ Մեր մշակույթի և գիտակցության մեջ այդ երեքն էլ կան, որպես կրոնական ատրիբուտներ, որպես հասարակական ատրիբուտներ։ Մեզ մնում է դրանք բոլորը հանել այդ տեղից, վերլուծել, հանել և ուրեմն
մեր գիտակցության ակտ դարձնել եւ այդ դեպքում մենք կունենանք ազգային պետություն։ Իմիջ այլոց այդ ազգային պետություն բառի մեջ ազգային տերմինի մասին էլ ես մի բան ասեմ։ Երբ որ եվրոպացին օրինակ գերմանացին ասում են նացիոնալ օպերա, ինքը նացիոնալ ասելով նկատ ունի ոչ թե ռասան, ինքը նկատ ունի հասարակություն է իր։ Ես չէի ուզենա, որ մենք այդ ազգային բառը կներեք, ես գիտեմ, որ սա ձեր շատերիս կարող է վիրավորել։ Պետականակառուցման մեջ դարձնեինք, այսպես ասած, ոչինչ չասող դրոշակ, թաքնվեինք, պատատեինք այդ դրոշակը մեր վրա և կոնկրետ իրողություններ չտեսնեին։ Որն է ազգային պետությունը? Ազգային պետությունը ոչ թե իմ ընկերներից մեկի հանգուցյալ մեր Շեկոյան Արմենի հիմա ուրեմն մի բանաստեղծության բանն եմ բերում, ոչ թե այնա, որ փողոցում մեկը բանանա ծախում, բանան քեզ ծախում, ծախի փշատ, այլ այնա, որ ինքը բանանը չի թերակշռում։ Հենց որ մենք սկսենք բանանա թերակշռել, մենք կստանանք ազգային պետություն։ Իսկ քանի մենք դեռևս բանանը թերակշռել ենք, չենք հասկացել ինչ բան է կոռուպցիան, ինչ բան է կաշառքը, ինչ բան է կողոպուտը, ինչ բան է չգիտեմ սա, մենք հավատացեք պետություն չենք կարողանա կառուցել, ուզում է դա լինի ազգային, ուզում է լինի ոչ ազգային։ Պարոն Հակոբյան, ես չէի ուզում ձեզ ընդհատել, որովհետև շատ հետաքրքիր թեմայով եք խոսում, բայց խնդրում եմ հետևել։ Բայց խնդրում եմ ժամանակացույցին հետևել, արձագանք ունեք, պարոն Ղազինյան։ Դե համեցեք։ Դա վերջ։ Չէ, արձագանք ունեք, պարոն Ղազինյան։ Ես իհարկե կցանկանայի լսել ձեր կարծիքը ժողովրդավարության մասին, թե դուք ինչ եք հասկանում ժողովրդավարություն ասելու, որովհետև տարբեր մոդելներ կա ժողովրդավարության։ Լիբերալ, թե ոչ լիբերալ, չէ, էականը, տեսեք, ըստեղության կոռուպցիան դա հանցանք է քրեական օրենքների տարբեր հոդվածներով նախատեսված, որի դեմ պետք է պայքարի իրավապահ համակարգ և դա ազգային պետության գաղափարի հետ որևէ կապ չունի։ Եվ ես ինքս էլ չեմ ասել ազգային, ասել եմ հայկական պետականություն։ Երբ որ ասում եմ, թե հայկական ինքնության հիմքերը, որոնք պետք է որպես քարոզ, որպես տեղեկատվության մեխանիզմ տրամադրվի հասարակությանը, եսի նկատի եմ ունեցել մեզ հայ պահող, մեզ 3000 տարի հայ մարդ պահող այն բոլոր արժեքային համակարգը և այն ժառանգությունը, որ մենք ստացել ենք, սկսած ցեղասպանության միջազգային ճանաչում դատապարտում, Արցախի ինքնիշխանություն, Արցախի անկախություն, հայերեն լեզու, առաքելական եկեղեցի և մնացած բոլոր հայկական, ինչը հային բնորոշ է։ Լավ, մի այսպես ձևակերպեմ հարցը, ժողովրդից քաղաքական ազգ դառնալու ճանապարհը դուք ո՞նց եք պատկերացնում։ Անխուսափելի է, մենք ուզենք, չուզենք, պետք է դառնանք քաղաքական ազգ, այլապես կասիմիլացվենք, կվերջանանք։ Դուք ճիշտ եք ասում, ընդհանրապես դեմոկրատիա հունարեն բառը երկու բաղադրիչ ունի, դեմոս և կրատիա։ Քանի դեմոս չի եղել, կրատիա չի կարող ունենալ, լինել։ Իսկ եթե դեմոսը կա, ժողովուրդը կա, կրատիան, որը նշանակում է բռնի իշխանություն, արտարացված է։ Այսինքն այդ դեպքում մենք գործ ունենք օրենքի իշխանության, օրենքի գերակայության հետ։ Մեր առաջին խնդիրը իմ կարծիքով, մեր, ձեր, բոլորիս այդ ժողովուրդ ձևավորելն է։ Ըստ որում ես նորից կուզենայի ժողովուրդ բառը չօգտագործել, մենք ժողովուրդ ենք, ազգ ենք, ժողովուրդ ենք, բայց մենք դեռևս հասարակություն չենք։ Ինչ են շնակում, ինչ եմ հասկանում ես հասարակություն ասելով, որ ընկած է պետության հիմքում և նաև ազգային պետության հիմքում։ Մենք մեր պետությունը կառուցելիս ինձ թվում է անպայման պետք է ելնենք մեր մշակույթից, մեր կազմաբանությունից, ձևաբանությունից, բայց օդի մեջից պետք է չելնենք, բայց մենք պետք է մի բան նկատի ունենանք, որ մենք չենք ունենա էթնոս, քանի չունենք էթոս։ Իսկ եթե մենք էթոս չունենք, այսինքն բարոյականություն չունենք, որը պետության հիմքն է, էթնոս բոլորն էլ ունեն, քուրդն էլ էթնոս, չգիտեմ, բոլորն են էթնոս։ Ես կարծում եմ, որ մենք առաջին հերթին մենք պետք է պետություն կառուցելիս էթոսի, այսօր մեր ուշքն ու միտքը դա պետք է լինի, մենք պետք է այսօր պետություն կառուցենք, եթե չկառուցենք, կորացենք։ Իսկ պետությունը ինքը էթիկայի միավոր է, Եվրոպայի պետության լավագույն գիտակներից մեկը, որի գիրքը ես շատ կուզենայի, որ հայերեն թարգմանվեր, գուցե
պետությունը պատվեր իջացներ եւ թարգման վեր։ Դա Յակոբ Բուրկարտն է, շվեյցարացի մեծ փիլիսոփա եւ քաղաքագետ։ Քաղաքագետ ասում է, որ պետությունը մշակութային երևույթ է։ Եթե պետությունը մշակութային երևույթ չի, բանի պետք չի։ Ըստ որում խնդրում եմ տվյալ դեպքում մշակույթ ասելով չհասկանանք զուռնադհոլ պար եւ բան։ Ինքը մշակույթ, մշակել բառը կուլտուրա բառի հիմքը կուլտն է, պաշտամունքն է։ Եթե մենք պետությունը, ես ընդհատում եմ, եթե մենք մեր պետությունը չենք պաշտում, շատ է, բա։ Եթե մենք պետությունը չենք պաշտում, մենք պաշտամունք չունենք։ Շնորհակալություն։ Վաղոց ամբիոն չեր ընկել ձեռս։ Ի դեպ ասեմ, ինձ մոտ էլ կոգնիտիվ դիսոնանս է, որտեղ ազգային ժողովում արդեն կես ժամ է ոչ մեկին չի վիրավորել, ոչ մեկի բանը, քաղաքական ղեկավարի անցյալը չի հիշացնում, ես նորմալ բան ենք քննարկում, ես էլ եմ զարմացած,